Lipanania e të temi askaj në bajara në ruvera mu dhe dhe e unë e ca vajsër, da s'njo të septemper jergoazar da s'ingin. Asha gerdu qam pari e varqina per vera mu të mahtelu në Badagov, Lipanania e të temi arat qënor, qa e episkobos Panosian, ara vodun ai celec askaj një ishe Manugian Koleq, ur asha gerdagan havaki e në tackin, bajara një dënoren, zora pazar jam mahtec vor, dare shërçana e në tana hezasa u gjishtëvat zrakinere gira gananan. Vera Mudin Aritov, kolegi meç ne unecav Gogik, Kevar Vestagan Aydakir, vor un irenc masnaktsutyun e perin Seto ev Shakeba Basaryanner. Aba, arachnot serpazan aitselec, askain Levon ev Sofia Agopian Kolec, ur varjarani dnoren Viken Avakian, mahtets vor Suriahai ashagertnere, Lipananai ashagertneru Gogkin, havakapar ashkhadin u tem gangtin ngeradndesagan tzhvarutyunerun. Ais aritov Lipanania ets temi arachnot chay episkopos Panosian hastavets vor, Vera Mudi semin, hay tbrotsner nu ayn Ընտանիքներ ունին բազմաթիվ դժվարություններ, որոնք ախտարվին միայն հավաքական աշխատանքով։ Շահի եպիսկոպոս Պանոսյան նշեց, որ դժվարություններում պատճառած ցավերը կմեղմանան, երբ աշակերտները բարգեշտ վերաբերմունքով, աշխատասիրությամբ և գիտակցությամբ արձանագրեն պատվապեր արդյունքներ։ Լիբանանի հայոց թեմի առաջնորդը հայտնեց, որ հայ դպրոցը հոգեմդավոր գերթության ու հայեցի դաստիարակության կենտրոն է, ուր կպատրաստվին այնպիսի երիտասարդներ, որոնք հետագային պիտի ծառայեն իրենց ընկերության ու Հայաստանին. Իր խոսքի ավարտին սրբազան առաջնորդը մաղթեց բարի և արդյունավետ վերամուտ և հույս հայտնեց, որ աշակերտները իրենց գործով կանհետացնեն արգելքները ու կստեղծեն լուսավոր միջավայր։ Ասկայն Լևոն և Սոֆիա Ագոպյանի աշակերտները նաև դիտեցին դեսերիզմը։ Հայտնենք, որ ասկայն Սուրեն Խանամիլյան քոլեջի մեջ եւս վերամուտը դոնական էր։ Վարժարանի դնորեն Նելի Վեքիլյանի բարեմաղթություններն յետք աշակերտները ուրախ մթնոլորտի մեջ վայելեցին Հրաչ Գայձագյանի և Շաքե Բադասարյանի խանտավար հայկական երգերը։ Նշենք, որ Լիբանանի ասկայն բարժարաններում մեջ վերամուտի արիտով աշակերտները կստանան սուրբ հաղորդություն, ինչպես նաև նորեկ աշակերտները կթիմավորվին հադուկ արարողություններով։